Հուլիսի 31-ից օգոստոսի 7-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5162 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 146 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 173, առանց վարորդական իրավունքի վկայականի 383 անձ, հայտնաբերվել են հաշորան համանիշի հետ կապված 74, չամրակապված վարելու 159, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 302, հետիոտնի որ սամանված վայրով անցնելու 211 իրավախախտումներ, 157 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 323-ը տեխնիկական զնություն չանցած, 506-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 94 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 8256 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 182 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենա վարող 117, առանց վարորդական իրավունքի վկայականի 398 անձ, հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 67, չամրակապված վարելու 1203, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 161 իրավախախտումներ, 313 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1405-ը տեխնիկական զննություն չանցած, 537-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 39 անձ։